24 երկրների 70 ներկայացուցիչներ Հայաստան են եկել ծանոթանալու ֆինանսների նախարարության ներքին աուդիտի համակարգին։ 5 տարվա հաջողված փորձը նախարարությունը ներկայացրել է հանրային հատվածի ներքին աուդիտորների ինտերակցիան 35-րդ աշխատանքային հանդիպմանը։ Միջազգային փորձագետներին հետաքրքրում է մեր երկրում գործող ներքին աուդիտի միասնական կառավարման տեղեկատվական համակարգը։ Ներքին աուդիտը գործում է տարեկան ծրագրով եւ ռազմավարական։ Մենք գնահատում ենք տարվա ընթացքում բոլոր ռիսկերը, գնահատում ենք ռիսկերը եւ իրականացնում ենք աուդիտ։ Աուդիտի ընթացքում ի հայտ են եկել մի շարք տարբեր անհամապատասխանություններ, չարաշահումներ։ Ֆիննախում ներքին աուդիտը կայացած համակարգի լիարժեք կարգավորված է նաեւ օրենսդրական դաշտը։ Համաշխարհային բանկի փորձագետի գնահատմամբ Հայաստանի փորձը ուսանելի է նաեւ այլ երկրների համար։ Ֆինանսների նախարարությունում ներքին աուդիտի համակարգը ամբողջությամբ ներդրվել եւ այն լավ համակարգը, որ նախագծված է Հայաստանում, նա ներդրվել եւ հավանաբար հաջորդ քայլը կլիներ Հայաստանի համար այդ համակարգի ամբողջական ներդրումը այլ պետական գերատեսչություններում։ Մասնագետների կարծիքով բոլոր գերատեսչություններում ներքին աուդիտի ամբողջական ներդրումը կնպաստի պետական կառավարման համակարգի արդյունավետ աշխատանքին։ 24 երկրների փորձագետները աշխատաժողովում կփոխանակեն իրենց փորձը գտնելու ներքին աուդիտի համակարգի ներդրման լավագույն մոտեցումները։ Նազելի Գրիգորյան, ժամը լրատվական։